Մարտի 27-ին Գյումրիում սպանություն էր կատարվել։ Ամեն ինչ սկսվել էր նրանից, որ սոցցանցերից մեկի օգտատերերը տհաճ երկխոսություն էին ունեցել, ինչն էլ դարձել էր սպանության պատճառ։ Նրանցից մեկը պարզել էր, թե որտեղ է բնակվում մյուս օգտատերը։ Բնակարանից դուրս էր հրավիրել ու հենց շքամուտքում դանակահարել էր։ Այս ամենը պարզվեց հետո, իսկ մինչ այդ ժամը 16-ի սահմաններում շտապօգնության կայանից ոստիկանության կումայրի բաժին հաղորդում էր ստացվելու, որ Գյումրիի Երևանյան խճուղու շենքերից մեկում աստիճանների վրա հայտնա բերվել է երիտասարդի դի կրծքավանդակի կտրած ծակած վերքով։ Դեպքի վայր մեկնած օպերատիվ խումբը ճշտեց մահացածի ինքնությունը նույն շենքի 25-ամյա բնակիչ էր։ Փաստի արդիվ հարուցվեց քրեական գործ։ Քրեական ոստիկանության գլխավոր ու Շիրակի մարզային վարչությունների ծառայողները, ինչպես և Կումայրի և Մուշի բաժինների քրեական հետախույզները, հանցագործությունը թարմ հետքերով բացահայտելու նպատակով սկսեցին համագործակցել։ Համալիր ու բազմակողմանի օպերատիվ միջոցառումների արդյունքում, ինչպես և նախաքննությամբ ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ հիմնավորվեց, որ հանցագործությունը կատարել է Երևանի բնակիչ 17-ամյա մի երիտասարդ։ Բացատրական աշխատանքի արդյունքում մարտի 29-ին կասկածվող ներկայացավ ոստիկանության Կումայրիի բաժին և խոստովանեց կատարածը։ 17-ամյա երիտասարդը ներկայացվել է Շիրակի մարզային քնչական վարչություն։ Սպանության հանգամանքները պարզվում են, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։